Հայաստանի Հանրապետության կառավարությունը համագործակցելով միավորված ազգերի կազմակերպության հետ նախագծել է Հայաստանի զարգացման ուղին, որտեղ առաջին տեղը հատկացված է սոցիալ-տնտեսական բնագավառին։ Հայաստանում կամավորների մեծ խումբ են հատկացնում հասարակական կազմակերպությունները։ ՄԱԿ-ի կամավորների ծրագրի աշխատակիցները վերջիններիս ղեկավարների հետ հանդիպման ժամանակ ներկայացնելով կամավոր աշխատանքի հիմունքները լսեցին նաև նրանց հուզող խնդիրների մասին։ Հայաստանցի կամավորներն ունեն ապահովագրման դժվարություններ, քանզի պարզ չէ, թե ով է վճարելու դրա համար։ Լինելով իտալիայից, որտեղ ապահովագրումը կապված չէ ոչ մի դժվարության հետ, ինձ համար առաջին պահին զարմանալի էր, որ Հայաստանում քչերն են օգտվում այս ծառայությունից։ Այստեղ ձեր քաղաքացիները պետք է որոշեն, դա պետք է իրենց, թե ոչ, իսկ երբ ստեղծված կային համակարգ, կամավորները հետ հեշտությամբ կապահովագրվեն։ ՄԱԿ-ի կամավորներն ամբարձահատույց աշխատելով ծրագրի շրջանակներում ֆինանսավորումը ՄԱԿ-ից ստանում են միայն կատարվող աշխատանքի ծախսերի համար։ Գյումրիում չկա կամավորների պատրաստման դպրոց, իսկ այդպիսին ստեղծելու և պահպանելու համար կան ֆինանսական խնդիրներ։ Նշված խնդիրներին անհրաժեշտ է լուծում տալ, սակայն այս առումով մենք կարող ենք միայն երկխոսություն ունենալ կառավարության հետ, տեղեկացնելով դրանց մասին, այսինքն կգտնվի հարմար լուծում։ Իսկ արեստի ու արվեստի բնագավառներում ՄԱԿ-ի կամավորների ծրագրի աշխատակից Սառա Սանգոյի տեղեկացմամբ աշխատանքներ չեն նախատեսված, սակայն առաջարկությունների դեպքում կքննարկվեն և անհրաժեշտության դեպքում կընդգրկվեն ծրագիր։ Արշակ Ադամյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։